Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես համերգին մենք վաղուց ենք պատրաստվել եւ որպեսի չերկարացնեմ եւ ձեր համբերությունը չհատնի, ուղղակի երկու խոս թույլ տվեք ասեմ այս հրաշքի մասին, որը այսօր գեղեցկացնում է մեր բեմը այս նկարների մասին։ Այս ամենը մեզ ուղարկել է Հայաստանից մեր լավագույն նկարիչներից, լավագույն արվեստագետներից Հրաչ Կարապետյանը, որին սիրաբար ասում են Սևանցի Հրաչ։ Քարը, որը դուք տեսնում եք, մեր Հայաստանի տուֆն է, Սարդարապատի հուշարձանի մոտակայքում գտնվող ուրեմն քարհանքից, քարի վրա նա կառուցել է մի տուն, ու այդ տան մեջ նա սկսել է փորագրել այս խաչքարը, ու 15 տարի հետո նա ստացել է այս տեսքը, ինչ որ դուք այսօր տեսնում եք։ Սա մի օրիգինալ աշխատանք է, յուրահատուկ աշխատանք է, որ իրավունք ունի աշխարհի 7 հրաշալիքների կողքին գտնվելու։ Սա լուրջ խոսք եմ ասում եւ բավականին մեծ հետաքրքրություն կա այսօր, արդեն իմեյլներով, զանգերով մարդիկ ցանկանում են ինչ-որ ձեւով աջակցել ու օգնել, որպեսզի նա իր ճիշտ տեղը գտնի, որպեսզի աշխարհի բոլոր մարդիկ հնարավորություն ունենան այս քարը վայելելու, տեսնելու։ Իսկ այսօրվա մեր համերգը, սիրելի բարեկամներ, մենք կսկսենք մեր բոլորի կողմից սիրված Շարլ Ազնավուրի «Մոն ամուր» երաժշտությամբ։ Եվ այսպես բեմ եմ հրավիրում մեր սիրելի երաժիշտներին՝ Ալբերտ Բլբուլյան։ Ոսկե եկել ասեմ, որ Ալբերտին ես ճանաչում եմ բավականին փոքր հասակից, ուղղակի այդպես մի օր գործով մի համերգասրահում էինք, նա իր հայրիկի հետ Դաշնամուրի մոտ ուրեմն նվագում էր եւ հայրիկը լսում էր եւ պատրաստում էին ելույթի։ Երբ որ տեսա, շատ արտառոց մի երևույթ էր, չեմ ճանաչում ոչ հայրիկին, ոչ իրան, ու ժամանակ էլ չկար երկար զրույցի, ուղղակի անցնելուց ասեցի, այս տղան մեծ ապագա ունի ու գնացի, ու անցան տարիներ, երկրորդ հանդիպումը եղավ մեր սիրելի երգիչ Ռազմիկ Մանսուրյանի համերգին, մի հիանալի դաշնակահար տեսանք այդ օրը այդ համերգին, եւ սա մեր երրորդ հանդիպումն է մեր լավագույն ջութակահար վիրտուոզ Սամվել Երմինյանի հետ։ Սամվել Երմինյան, thank you.
Express արվեստի կենտրոնի նկարչական ստուդիան ընդունում է 6-ից բարձր տարիք ունեցող երեխաների, որոնք սիրում են նկարել։ Արվեստագետ մանկավարժ Լյուդմիլա Ատոմսգարայանը իր սաներին է փոխանցում նկարչի վարպետության Հայբուբենը, հազար ու մի գաղտնիքներով կապված գծանկարչության, գեղանկարչության, բեմի ու թատերական զգեստների ձևավորման և կոլաժի հետաքրքիր արվեստի հետ։ Պարապմունքների ընթացքում նրանք սովորում են ջրաներկով, յուղաներկով և այլ նյութերով նկարել։ Սաների լավագույն աշխատանքները մասնակցում են ցուցահանդեսների։ Զարգացրեք ձեր երևակայությունը նկարչական արվեստով։